տեղեկություններ կան, որ ձեզ էներգետիկայի նախարարն է բարեկոչել Գագիկ Ծառուկյանի մոտ, որովհետև դուք համակուրսեցիներ են, ճիշտ են այդ տեղեկությունները, թե ոչ։ Էներգետիկայի նախարարի հետ ես այո համակուրսեցի եմ, ես դա չեմ ելքում, բայց ես նաև նախորդ տարվա հոկտեմբեր ամսից Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ եմ, թիմային որոշմամբ նշանակվել եմ տրանսպորտի և կապի նախարար։ Եթե հիշում եք, շեշտվեց նաև մամուլում, որ նշանակումների մեջ նախորդներից էներգետիկայի ներկայիս նախարարը ամենաանաչառ, ամենաանկաշար նախարարներից մեկն էր։ Եվ ես դրանով չեմ ելքում։ Նա երաշխավորել է Գագիկ Սարգսյանին, ներկայացում ես հարցը չեմ վերջացրել։ Պատկերացում ունեք արդեն այս խնդիրների մասին, որոնք կան և չեն լուծվել, տրանսպորտի կապացքի, մարզային և այլն։ Խնդիրները աստիճանաբար ներկայացվում են, եթե ինձ թվում է ինֆորմացված եք, երեկ մենք ընդունեցինք նաև տաքսու վարորդներին, ասել ենք, որ գրավոր հետարակությունները իրենց բոլոր խնդիրները ներկայացնեն, որովհետև ոչ բոլոր խնդիրներն էին վերաբերում մեր ոլորտին, որպեսզի տարանջատվի և տրանսպորտի նախարարությանը վերաբերող խնդիրների մի մասը արդեն քննարկման փուլում է, մի մասը դեռևս ծրագրվում է, որ պետք է քննարկվի, մենք իրենց հետ պայմանավորվել ենք եւ այդ ընթացքում ես կարծում եմ նախորդ իմ աշխատանքը եթե չօգնի չի կարա վնասի։ Ինչ առանցություն ենք ստացել կաղեկ գնահատել։ Հյուսի Սարավի ծրագրին ես այսօր վաղն եմ ծանոթանալու, այդքանը չեմ ասել, ես ընդամենը 3 օր որ աշխատում եմ, ոլորտը մեծ է, հնարավոր չէ այդքանը լրի տիրապետել, ես դրանք առելի մեծ ծրագրեր են։